Ղարաբաղի հարցը եղել է երեկ ու այսօր Ադրբեջանում գտնվող Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի ադրբեջանցի պաշտոնյաների հետ քննարկումների հիմնական թեմա։ Նախագահ Իլհամ Ալիևի հետ զրույցը նա համարել է օգտակար Ղարաբաղյան հակամարտության կարգավորման համատեքստում։ У нас есть основания полагать, что на этот раз мы гораздо ближе подходим к перспективе успеха, чем это было до сих пор.